Մարդու իրավունքների պաշտպանի զեկույցը 21 թվականի պետական բյուջեի հետ կապված։ Պարոն Ջանջուղազյան, դուք առավոտյան հիմնական մասով ասեցիք, հիմա ուզում եք հակիրճ ներկայացնեք հիմնական հատկացումները, թե միանգամից անցնենք զեկույցին։ Առանձնահատուկ բան ավելացնելու, նշելու անհրաժեշտության կարիք տեսնում եք այս պահին։ Շատ բարի, շնորհակալություն։ Այդ դեպքում ես հրավիրում եմ մարդու իրավունքների պաշտպան պան Թաթոյանին։ Համեցեք, պան Թաթոյան։ Բարև ձեզ, հարգարժան տեկին Սամսոնյան, հարգարժան պան Խաչատրյան, հարգելի պատգամավորներ, սիրելի լրագրողներ, սիրելի հայրենակիցներ, մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը ծանրաբեռնվածությունը շեշտակի այս տարի ավելացել է և ավելանում է, և մենք անխատեսում ենք, որ հաջորդ տարի էլ ավելի ավելանալու, թե առասարակգործության ոլորտների ընդլայնմամբ պայմանավորված, նաև պայմանավորված իհարկե ստեղծված իրավիճակով։ Ես ուզում եմ սկզբում վիճակագրական տվյալներով պարզապես ցույց տամ, մասնավորապես եթե օրինակ մենք ասենք 2016 թվականին, 2015-ին օրինակ եղել է 5200 բողոք, 2016-ին 5113, 2017-ին 6400 կանիս, 417, ապա 2020 թվականի միայն հոկտեմբերի միջև 31-ը արդեն 8500 մոտ բողոք և 12000 անձի վերաբերյալ։ Դրանից բացի այս տվյալների մեջ չեն մտնում մեր այցերը, տարբեր վայրեր, մոնիտորինգային այցերը, քրեակատարական հիմնարկներ, ոստիկանության բաժիններ եւ այլն։ Այս տվյալների մեջ չեն մտնում մարդու իրավունքների պաշտպանի փորձաքննությունները օրենսդրական ակտերի վերաբերյալ, որոնք նույնպես շեշտակի աճել են։ Սրա մեջ չեն մտնում սահմանադրական դատան ներկայացուող դիմումները, դատականացիաների հետ աշխատանքը, միջազգային մարմինների հետ աշխատանքը, եւ սրա մեջ չեն մտնում նաեւ մեր մոնիտորինգային ուսումնասիրությունները միջազգային կոնվենցիոն մարմինների հետ աշխատանքներում։ Այսինքն, եւ դրանից բացի նաեւ դրական ցուցանիշների առումով մենք ունենք մոտավորապես 3 անգամ դրական լուծված գործերի աճ ի համեմատ նախորդ մի քանի տարիների ընթացքում դինամիկան, եթե վերցնում ենք։ Դե, իհարկե ուզում եմ նշել, որ մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքի առաջնահերթ ուղղություններից է այն ոլորտներում աշխատանքը, որտեղ առկա են և անելիքներ, և խնդիրներ, իսկ հիմա բնականաբար մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքը կետրոնացած է սեպտեմբերի 27-ից սկսած Ադրբեջանի զինված ուժերի կողմից հարձակումներ նախաձեռնելով, թե Արցախի, թե Հայաստանի նկատմամբ։ Եվ մեր այս վերլուծությունները կարող եմ ներկայացնել, որ նշել հակիրճ, որ ակնհայտ է, որ խոսքը գնում է թիրախային հարցը, զինված հարցակումների մասին, թե Հայաստանի, թե Արցախի բնակչության նկատմամբ, խաղաղ բնակավայրերի նկատմամբ, խոսքը գնում է մտադրված թիրախային վնասներ հասցնելուն, ընդ որում հատկապես Արցախի դեպքում դա առավել քան ակներև է, մտադրությունն է հասցնել այնքան վնաս, որքան հնարավոր է, հենց առաջնահերթ նաև խաղաղ բնակավայրերի ուղղությամբ։ Մենք այստեղ ուսումնասիրել ենք նաև, ուշադրության ներքո ենք պահում Հայաստանի խաղաղ բնակավայրերի նկատմամբ հարցակումները։ Մենք այստեղ ունենք 2 մարզի բնակավայրերի նկատմամբ զինված հարցակումներ, հրթիռային հարցակումներ հատկապես, խոսքը վերաբերում է հենց առաջին օրվանից սկսած Գեղարքունիքի մարզի խաղաղ բնակավայրերի գյուղերի նկատմամբ հարցակումներին, խոսքը վերաբերում է նաև Սյունիքի մարզի սկզբում Երիցվանք և Արձվանիկ բնակավայրերի նկատմամբ զինված հարցակումներին, և իհարկե նաև մի քանի հոկտեմբերի 30-ին էր, և դրանից հետո էլի կրկնվեցին, իսկ դա ևս նաև վերջին անգամ 1 քաղաքացիական անցպանվեց և 2-ը վիրավորվեցին Դավիթ բեկ գյուղի և Ագարակ նաև գյուղի նկատմամբ զինված հարցակումների, իսկ կոնկրետ սպանվածը քաղաքացիական անձը և վիրավորները Դավիթ բեկ գյուղից էին։ Ես ուզում եմ նշել, որ այս հարցերում մենք իհարկե Արցախի հետ կապված համագործակցում ենք Արցախի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի հետ, համատեղ նաև իրականացնում ենք փաստաբանական աշխատանքներ, և մի կարևոր արձանագրում եմ ուզում անել։ Այս ամենի ետևում պետք է հստակ հասկանալ, վերլուծել, գտնել իրական դրդապատճառները, իրական
մոտիվները եւ իրական մտադրությունները, որ այս ամենի հետևում կանգնած են։ Նախ պետք է հաշվի առնել հետեւյալ գործոնները, կարևորագույն։ Թիրախային հարձակումները, զինված հարձակումները խաղաղ բնակավայրերի նկատմամբ, զինված հարձակումները արգելված զինատեսակներով, մասնավորապես եթե սկզում խոսքը գնում էր միայն կասետային զինատեսակներին, ապա հիմա արդեն խոսքը գնում է նաև քիմիական տարեր պարունակող զանգվածային ոչնչացման զենքի օգտագործմանը։ Դրանից բացի, այստեղ նաև ակնհայտ է մտադրությունը արգելված զինատեսակներով էլ ավելի մեծ վնաս հասցնել խաղաղ բնակավայրերին, որովհետև հատկապես և կասետային զինատեսակներով, և մյուս տեսակներով այստեղ սրանք արգելված են միջազգային իրավունքով, և հարցն այն է, որ այս դեպքում ոչ միայն հնարավոր չէ տարբերակել առհասարակ խաղաղ բնակավայր և այլն, այլ այդ հարձակումները կրում են հենց թիրախային բնույթ։ Անհրաժեշտ է նաև հաշվի առնել, որ այս հարձակումները հատկապես երևում է դրանց թիրախային բնույթը այն քաղաքացիական օբյեկտներով, խաղաղ բնակչության համար կենսական նշանակության քաղաքացիական օբյեկտներով, որոնց հասցվում են վնասները, խոսքը օրինակ վերաբերում է Շուշիի մայր տաճարին, խոսքը վերաբերում է Շուշիի մսկիթին, մասնավորապես մշակութային և կրոնական ժառանգությունների հետ կապված, խոսքը վերաբերում է Ստեփանակերտի հիվանդանոցին, բժշկական կենտրոնին, ծննդատանը, ակնհայտ է, որ այստեղ սրանք այն լակմուսի թուղթներն, այսպես ասած, որ մի անշանակ ցույց են տալիս այդ զինված այդ վնաս հասցնելու մտադրությունները սպանությունների և նաև տարբեր ավերածությունների տեսքով։ Կարևոր գործոն է, որ պետք է հաշվի առնել ատելության խոսքը զանգվածային լայնածավալ, որ ուղեկցվում է առաջին օրվանից սկսած։ Ադրբեջանում բոլորս հայտնի գիտենք, որ հայատյացությունը ունի պետական աջակցություն, քաղաքական բարձր մակարդակով խրախուսվում է, բայց այս սեպտեմբերի 27-ից սկսած հարձակումները ուղեկցվում են հատկապես մեծ համակարգվածությամբ, մշակված տեսանյութերով, թուրքական և ադրբեջանական աղբյուրներից, որ տարածվում են։ Դրանից բացի, երբ համատություններ ենք տանում ապրիլյան պատերազմի և այս պատերազմի միջև, ապրիլյան պատերազմը ինչու սկսեց մի անգամից խոշտանգումներով, հենց առաջին օրվանից սկսած, մարմնի մասեր կտրելով և այլն, որովհետև այնտեղ մի անգամից սկսեց մարդկային կոնտակտով։ Այստեղ սկզբում չկար այդ մարդկային կոնտակտը, իսկ ատելության լայնածավալ խոսքը վկայում էր ակնհայտ դրա մասին, որ եթե սկսվի մարդկային նաև կոնտակտ, ապա դա ուղեկցվելու է դաժանություններով ու խոշտանգումներով։ Ես առաջին օրվանից սկսած իմ միջազգային գործընկերներին զգուշացնում էի, որ այս դաժանությունները կրկնվելու են և նաև հաշվի առնելով այդ ատելության մեծագույն ու կազմակերպված ծավալը, որ կա։ Դրանից բացի մենք իրականացրել ենք ուսումնասիրություն, այս ատելությունը Ադրբեջանում հայտնվում է փակ շղթայի մեջ, որտեղ սկսվում է քաղաքական իշխանությունների մակարդակով և ավարտվում է մշակութային գործիչներով, մտավորականներով, սպորտային գործիչներով և այլն։ Ակնհայտ է, որ փակ շղթայի մեջ է մտնում հասարակությունը և այս ատելության քարոզը, ատելության ցանկացած խոսք արժանանում է մեծ խրախուսանքի, հրճվանքի։ Մենք բացահայտել ենք խմբեր Telegram և մյուս սոցիալական ցանցերում, մեդիայում, որտեղ խրախճանք է կազմակերպվում պարզապես, հարցումներ են տարբեր, քվեարկություններ են արվում և այլն, բացառիկ ցինիզմով, և նաև հատուկ պետք է նշեմ, որ ատելությունը բորբոքելու լրացուցիչ նկատառումով։ Դրանից բացի նաև մենք բացահայտել ենք և շարունակում ենք բացահայտել, որ ադրբեջանի զինված ուժերը մուտք են գործում մեր գերիների, նաև առհասարակ կարող են նաև այլ սոցիալական էջեր և տիրանում են ապորինաբար նրանց գաղտնաբարերին, և այդ էջերից սկսում են կառավարել այդ էջերը։ Մեկ էլ մեր ուսումնասիրությունը վկայում է, որ մեկ էլ տեսնում ես հայ զինծառայողի էջը, մեկ էլ ինչ-որ մի պահից սկսած ակնհայտորեն գովերգվում է Ադրբեջանի զինված ուժերը, քննադատվում է Հայաստանը, որ Հայաստանը ատելություն տարածող երկիր է, ներքին թշնամանք հրահրող նյութեր են տարածվում և այլն։ Մեր ուսումնասիրությունները, այդ IP տիրույթի ուսումնասիրությունները վեր են հանել, մենք մի քանիսը դրանց հրապարակել ենք, վեր են հանել
որ դրանք ակնհայտորեն կառավարվում են Ադրբեջանից ընդ որում ժամերը նույնիսկ այդ հրապարակումների եւ այդ IP տիրույթի ուսումնասիրությունների ապացույցները վկայում են որ նույն ժամերի բացարձակ նույնպես իհարկե համընկնում կա դրանից բացի արդեն այս վերջերս շատացել են եւ գնալով շատանում են այն տեսանյութերը որոնք դաժանություններ են պարունակում բռնություններ խոշտանգումներ եւ դրանք ուղարկվում են հայկական օկտատերերի հայկական խմբերի Սա ակնհայտ կրում է կազմակերպված բնույթ։ Ինչի՞ եմ ասում, կազմակերպված բնույթի հատկանիշներից է այն, որ Հադրութի օրինակ երկու մեր հայրենակիցների բացառիկ ցինիզմով դաժան սպանությունը ակնհայտ այդ տեսանյութերը, որ երբ ուսումնասիրեցինք սկզբում, ակնհայտ էր, որ կոնկրետ աղբյուրից էին տարածվում, բայց երբ հետո Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը ըստ երևույթին երևի մտածելով որ կամ հասկանալով որ մեծ խնդիր կունենան դրա հետ կապված, սկսեցին միանգամից հեռացրեցին, հայտարարություն տարածեցին, որ դա կապ չունի իրենց հետ, բոլոր այլ խմբերից սկսեցին հեռացնել այդ տեսանյութերը։ Եվ լավ է, որ իհարկե որոշ տեղեր մնացել էր, մենք էլ արագ դրանք բերնել էինք, ներբերնել էինք։ Ակնհայտ է, որ այս ամենը եւս մեկ անգամ նպատակ է հետապնդում ոչ միայն զինված հարձակումների միջոցով ֆիզիկապես վնասներ հասցնել եւ նաեւ ավերածություններ զանգվածային, բայց նաեւ բարոյահոգեբանական, այսպես ոլորտում նույնպես փորձել ինչ որ թվացial առավելություններ ստանալ։ Եվ ակնհայտ է, որ Ադրբեջանում այս ամենը երբարվում են, մենք իրենց տիրույթներ ենք լավ արդեն հանգիր տեղի հստակ գիտենք, որ էջերն են, որ խմբերն են։ Հետևում ենք նրանց եւ դրանք այդ ամենը այնտեղ հրապարակվում է մի անգամից այդ եւ արժանանում է հանրային մեծ այսպես գովերքանքի եւ համեմատություններ տարբեր նախորդ պատերազմների հետ եւ այլն։ Նաեւ ասեմ, որ իհարկե տարածվում են մեր հայրենակիցները դեմ մեզ շատ են ուղարկում, երևի դուք էլ գիտեք, որ տարածվում են նաեւ տեսանյութեր, որտեղ հայեր չեն, բայց ադրբեջանցները իբր թե կատարում են դաժանություններ էթնիկ հայերի նկատմամբ, այսպես ասած, իրենց պատկերացմամբ, բայց մենք շատ դեպքերում լինում են դեպքեր, որ ճշտում ենք եւ պարզում ենք, որ այդ ստուգումներ են կանում մեր մարմինների հետ, մեր իրավասու համագործակցում ենք, իրենք չեն, բայց դարձյալ էլի միտումը ակնհայտ է ցույց տալ, տարածել այդ ատատալությունը, դաժանությունը եւ այլն եւ դրանով փորձեր ներգործել։ Սրանք պատերազմական հանցագործություններ են, այցում է ռազմագերիների նկատմամբ վերաբերմունքը, այ որ ասում են ստիպում են ինչ-որ բարեր արտադրել եւ արտաբերել եւ այլն խոսել, դրանք նույնպես անմարդկային արժանապատվություն նվաստացնող վերաբերմունք են եւ մենք մեր գործընկերներին ներկայացնում ենք, որ սրանք պատերազմական հանցագործություններ են, մարդկության դեմ ուղղված հանցագործություններ են, որոնք նաեւ այ նույն հիվանդանոցի հրթիռակոծումը եւ այլն։ Մյուս գործոնը, որ շատ կարեւոր է, մենք պետք է միջազգանորեն հաստատված փաստ է, որ կան Արցախի դեմ զինված հարձակումներին մասնակցող ահաբեկիչներ եւ ջիհադիստներ։ Այսքանով հանդերձ այս ահաբեկիչներով մենք հրապարակել ենք մի շարք ապացույցներ, միջազգային մարմիներում հատկապես մեկ մարմնում վարույթ է սկսված ներդիումի հիման վրա։ Բայց հատուկ ուզում եմ նշել, որ այստեղ առնվազն մենք պետք է արձանագրենք երեք կարևոր փաստ։ Առաջինը, որ փաստ է հաստատված, հաստատապես, որ կան ահաբեկիչներ եւ ջիհադիստներ, երկրորդ, այդ ահաբեկիչներն ու ջիհադիստները կատարում են պատերազմական հանցագործություններ եւ դաժանություններ, երրորդ, նրանք պատրաստվում են իրենց ահաբեկչական գործողությունները շարունակել այլ երկրներում։ Մենք ունենք մի շարք ապացույցներ, ես հրապարակել էի դրանցից մեկը, մենք այլ այսպես ձերբերած մեր նյութերն էլ վկայում են, որ հավանաբար տեսանյութերից մեկն էլ տեսել եք, ինչպես է Սիրիայից, հյուսիսային մասից ահաբեկիչը այսպես հավաքում զինատեսակները եւ ուրախացած ոգեորված ասում է, ինչ լավ է, մենք այսքան շատ զինատեսակներ ենք հիմա այստեղ ձեռք բերում, եթե մենք Սիրիայում Երանի թե ունենայինք այսպիսի զինատեսակներ, մենք ինչ հաջողությունների հասած կլինեինք, եւ ոգեորված ասում է, հիմա մեզ հետ կտանենք սրանք եւ կշարունակենք այլ երկրներում։ Սա կարևոր ուղերձներից մեկն է, որ միջազգային հանրությանը մենք եւ պետք է ուղենք եւ այդ արձանագրում մենք անենք սրանով։ Բրանից բացի, այստեղ պատասխանատվության հարցը առհասարակ, թե սա կարևոր է նաև մարդու իրավունքների տեսանկյունից, ինչ որ ես ուզում եմ ասել, որովհետև դա խախտում է, կոպիտ խախտում է մարդու իրավունքները, կյանքի իրավունքը, առողջության իրավունքը եւ այլն, որ այստեղ խոսքը գնում է ոչ թե առանձին վերցրած մեկ զինվորի կատարած հանցագործության մասին,
օրինակ, որ ասենք Ադրբեջանը կարող է վերցնել, դատապարտել այդ զինվորին, այդպիսով ավարտել խոսքը, խոսքը գնում է համակարգված գործողությունների մասին, որը այդ քաղաքական քաղաքականության մաս է։ Դրա համար այս բոլոր գործոնները մենք պետք է սրանք բոլորը իրար այդ հաշվի առնենք, միավորենք իրար եւ ակնհայտ է դառնում արդեն հետեւությունը, որ խոսքը գնում է էթնիկ զտումների մասին, որը ցեղասպանության ակնհայտ հատկանիշներով է ուղեկցվում, տերորիստական ահաբեկչությունը խրախուսող կամ ահաբեկչական մեթոդներով։ Սա այս այս բոլոր իմ նշված գործոններով հստակ հիմնավորում է այս բոլոր արարքները հիմնավորվում են։ Այսքանը թերևս մենք իհարկե պատրաստում ենք հաջորդ տարվա, քանի որ բյուջեի մասն է խոսքը, ես նշեցի այս ամեն ինչը, որպեսզի հիմա նաև ասեմ, որ մենք այս ամենը, ինչ որ ես նշեցի, պատրաստում ենք իհարկե հետևողականորեն անընդհատ հարցերը բարձրացնել, ցուցաբերել անհրաժեշտ հետևողականություն։ Ընթացքում մենք այստեղ սերտորեն աշխատում ենք, ուզում եմ սա որպես ամփոփում նշել, մեր գործընկերների հետ, խոսքը առաջին հերթին վերաբերում է Հայաստանի պաշտպանության նախարարությանը, արդյունավետ բոլոր մակարդակներում, ղեկավար անձնակազմից սկսած մինչև զորամասեր, ըստ իրավասության ունենք բարձր մակարդակի համագործակցություն, խոսքը վերաբերում է արտաքին գործերի նախարարությանը, որը լի վերադաս անձնակազմից սկսած եւ ուզում եմ հատկապես ընդգծել մեր դեսպաները ու մասնավորապես միջազգային կառույցներում, ՄԱԿ-ում, ԵԱՀԿ-ում, Եվրոխորհրդում, հատկապես Ժնևի գրասենյակում, ինձ համար որպես մարդու իրավունքների պաշտպան, Եվրոխորհրդում եւ նաեւ Եվրոպական միությունում մեր դեսպանների կարևոր աշխատանքը ընդգծել։ Դրանից բացի մենք աշխատում ենք Եվրոպական դատանում Հայաստանի ներկայացուցչության հետ եւ իհարկե Արցախի մարդու իրավունքների պաշտպանը, ում հետ մենք մշտական կապի մեջ ենք ամեն րոպե, ամեն ժամ այս բոլոր խնդիրներն արձանագրելու հետ կապված։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Թաթոյան, զեկույցի համար, մանրամասնությունների համար։ Իրապես ներկայիս ժամանակահատվածում մարդու իրավունքների պաշտպանի դերը չափազանց կարևոր է եւ մեծ է, եւ ձեր ուշադրությունը ժամանակին արձագանքելը եւ այնինչի մասին դուք խոսեցիք, իրապես շատ կարևորվում է։ Հարգելի գործընկերներ, անցնենք հարց-պատասխանի փուլ։ Տիկին Սամսոնյան, խնդրեմ, առաջին հարցի իրավունքը ձերն է։ Նախ շնորհակալություն պարոն Թաթյան, մանրամասն ներկայացնելու համար, նաև ներկա իրավիճակը։ Ես ձեզ 3 հարց ունեմ։ Առաջին հարցը վերաբերում է հետևյալին. 3 այստեղ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ պարոն Բաղրամյանը, եւ նա մեզ մի տեղեկատվություն տվեց, որի համաձայն կան քննարկումներ հանրային ծառայության ոլորտում սպառողների իրավունքների պաշտպանության այդ բերը վերապահել մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակին։ Կցանկանայի, որպեսզի դուք տեղեկատվություն եւս տաք, ինչ քննարկումներ են եւ արդյոք դա նախատեսում է ռեսուրսի ավելացում։ Մենք նաեւ գիտենք, որ դուք ձեր հերթական զեկույցներում եք տարեկան ներառում տեղեկատվություն ունեք, ուղեցույցներ հրապարակած, բայց խոսքը ինստիտուցիոնալ վերապահման մասին է։ Երկրորդ հարցը վերաբերում է կրճատումներին, արդյոք օգոստոսյան քննարկումներից հետո եղել են կրճատումներ աշխատակազմի հետ կապված մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի։ Եվ երրորդ հարցը հետևյալն է. մենք բոլոր քաղաքական ուժերը, խորհրդարանական խմբակցությունները համագործակցում են միջազգային կառույցների հետ։ Դուք գիտեք նաև, որ կա հարային շատ մեծ բողոք միջազգային կառույցների, այսպես ասած, անգործության պատճառով, բայց մեզ եկած արձագանքը կարող է այլ լինել, և մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի որպես անկախության բարձր կարգավիճակ ունեցող մարմնի տված պատասխանները և արձագանքները կարող են այլ լինել։ Ես կցանկանայի, որպեսզի դուք մի փոքր ներկայացնեք, թե ինչպիսին է միջազգային կառույցների արձագանքը առհասարակային բոլոր փաստերին, որը հավաքագրվում է Արցախում տեղի ունեցող պատերազմական հանցագործությունների վերաբերյալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Սամսոնյան, առաջին հարցի հետ կապված ասեմ, որ 2015 թվականից Հայաստանի սահմանադրությունը նոր գործառույթ վերապահեց մարդու իրավունքների պաշտպանին, եւ դա 2016-ից արդեն մտավուժի մեջ, խոսքը վերաբերում է մասնավոր կազմակերպություններին, այսինքն այն է այն կազմակերպություններին, որոնք հանրային ծառայություններ են մատուցում մեր ժողովրդին՝ գազ, լույս, ջուր, հեռախոսակապ եւ այլն։
Բայց այստեղ խոսքը վերաբերում եւ այստեղ այո մենք ունենք գործառույթներ զեկույցներում ճիշտ նկատեցիք դուք մենք տեղ են գտնում մեր վերլուծությունները ուսումնասիրությունները եւ մենք աշխատում ենք նաեւ բողոքներով զանգվածային բողոքներով հատկապես ինչ վերաբերում է ձեր հարցին խոսքը ես այստեղ այս քննարկում ունեցել եմ պարոն Արտակ Մանուկյանի հետ պարոն Մանուկյանը ինձ տեղեկացրեց մոտ 1.5 ամիս առաջ այս իր նախաձեռնության մասին առայն որ վերապահել մարդու իրավունքների պաշտպանին նաև իլիազորություն մոնիտորինգի ենթարկելու Օրինակ, եթե որևէ մեկը ներկայացնում է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով հայտ, ինչ որ ծառայության համար գին բարձրացնելու եւ այլն, որպեսզի մարդու իրավունքների պաշտպանը կարողանա մոնիտորինգի ենթարկի իր եզրակացությունը տրամադրի եւ մասնակցի այդ նիստին պաշտպանելով սպառողներին։ Սպառողների տեսանկյունից հարցը ներկայացնելով։ Պարոն Գարեգին Բաղրամյանի հետ չեմ հասել քննարկել այս հարցը, որովհետեւ այս պատերազմը դրանից գրեթե անմիջապես հետո սկսվեց, չհասցրեցին քննարկումներ անել։ Իմ դիրքորոշումն ընդհանուր առմամբ դրական է, պարոն Մանուկյանի հետ մի քանի հարցեր քննարկել ենք։ Տիկին Սամսոնյան, դուք հարցը ձեր հարցի այն մասին, որ ֆինանսական ռեսուրսները իհարկե անհրաժեշտ են լինելու եւ կարծում եմ անպայման, որովհետև սա այնպիսի ծավալով աշխատանք է, որ մեծ ծավալի է, իսկ եթե ֆինանսական ռեսուրսները չնախատեսվեն, անիմաստ է այդ գործառույթի վերապահումը, հակառակը կարող է ավելի վատ հետևանքների հանգեցնել, ակնկալիքներ առաջացնելով, բայց չկարողանալով դրանք բավարարել։ Երկրորդ հարցը կրճատումների հարցը, ճիշտ ասած, մի հարց կա, որ մենք իհարկե հասկանալով ենք մոտենում մեր այս վիճակին եւ գրեթե ամեն ինչի հետ էլ ըստ էության Ну ստիպված, այսպես հասկանում ենք, որ ստիպված գնում ենք քայլերի, ինչը նորմալ է։ Միայն մեկ հարց կա, որ ես պատրաստվում եմ ֆինանսների նախարարին նաև առանձին ներկայացնել։ Մենք նախատեսել էինք սարքավորումների հետ կապված ընթացիկ, ու ասենք աթոր եւ այլն, չգիտեմ, ընթացքում համակարգիչ գնելու հետ կապված 3-8 միլիոն ծախսեր, որը չի նախատեսվել, չի տրամադրվել մեզ, սա ընթացիկ ծախսերն են։ Միայն այս հարցն է, որ կարծում եմ մեր գործընկերների հետ պարոն Ջանջուղազյանն այստեղ է լրացուցիչ և ազգային ժողովը, նաև քանի որ արդեն ազգային ժողովում է, որպեսզի այդ հարցը քննարկվի, լուծվի, դա կարևոր նշանակություն կունենա, առանց դրա հնարավոր չի լինի մի շարք հարցեր բնականոն գործունեությունն ապահովել։ Սա այդ երկրորդ հարցի հետ կապված, երրորդը ինչ վերաբերում է միջազգային կառույցներին։ Միջազգային կառույցների հետ կապված։ Մենք միջազգային կառույցների հետ իհարկե մանրամասն աշխատում ենք, մի քանի արձագանքներ եղել են, ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարը 3 անգամ արդեն արձագանքել է, առաջին անգամ ընդհանուր արձագանք էր, երկրորդ անգամ կասետային զինատեսակների կամ կլաստերային բոմբերի հետ կապված էր, ռումբերի հետ կապված էր, երրորդը եղավ արդեն պատերազմական հնարավոր հանցագործությունների մասին, ինչը կարող եմ ասել առաջընթաց է ըստ էության, որովհետև խոսվում է արդեն պատերազմական հանցագործություն եզրույթով, այդ բարձր մակարդակում սա կարևոր է։ Եվրոխորհրդի մարդու իրավունքների ընդ որում ՄԱԿ-ի գերագույն հանձնակատարը խոսել էր Ստեփանակերտի շուկայի հետ կապված, խոսել էր խաղաղ բնակավայրերի ցավոք սրտի այնտեղ չկար հիվանդանոցի հետ կապված հարցերը Ստեփանակերտի եւ ծննդատան։ Բայց հետաքրքիր նայներ, որ այնտեղ Հադրութի ըստ երևույթին այդ երկու սպանության մեր հայրենակիցների դեպքը նկատի ունենալով տրված էր սպանության պատերազմական հանցագործության ժամանակ սպանության բնորոշումը, ինչ է իրենից մտադրված սպանություն, եւ սա կարեւոր է հետագայում նաեւ կոնվենցիոն վարույթների հետ կապված միջազգային հարթակներում ես կարող պետք կգա։ Եվրոխորհրդի հանձնակատարը մի քանի անգամ արձագանքել լրագրողների հետ կապված տարբեր եվրոպական դատանում կամ վարույթներ, բայց այստեղ ուզում եմ մի հարցի անդրադառնալ, հավանաբար ձեր հարցի ես կարծում այդ նաեւ դուք կարևոր է, որովհետեւ մի քանի անգամ բարձացել ենք բոլորը սա։ Ակնհայտ է, որ միջազգային կազմակերպությունների արձագանքը համաչափ չէ։ Եվ կարևորը պետք է նաև ընդգծել ցավոք սրտի, ես ա ցավով եմ ասում, որպես մարդու իրավունքների պաշտպան, բայց պետք է արձանագրել իրողությունը, այն ինչ կա, քաղաքական պատճառները գերակայում են մարդու իրավունքների նկատմամբ։ Միավորված ազգերի կազմակերպությունը, Եվրոպայի խորհուրդը եւ այլն, դրանք ինչի համար են ստեղծվել։ Ստեղծվել են մարդու իրավունքներ պաշտպանելու համար։ Ո՞վ է հրճակել այդ սկզբունքը, որ յուր որևէ իրավունք չպետք է անտեսվի եւ որևէ մեկը ներողություն, որևէ մեկը չպետք է հայտնվի եզրագծում կամ լուսանցքում եւ որևէ իրավունք չպետք է անտեսվի։ Ո՞վ է ասել, որ տարածքի, ո՞վ է հաստատել, ընդունել, որ տարածքի քաղաքական կարգավիճակը չի կարող իրավունքների պաշտպանության վրա բացասական ազդեցություն ունենալ։
Միավորված ազգերի կազմակերպությունը 2030 թվականի միջև 2030 թվականը սա ՄԱԿ-ի հրճակած կարևորագույն սկզբունքներից է։ Դրանից բացի խոսքը վերաբերում է ոչ միայն այս կոնկրետ հարցերով ինչ-որ արձագանքներին, այլ կոնկրետ քայլերին։ Մենք ինչ ենք ասում, մենք ես հարցադրում, մենք հարցադրում ենք անում, չէ՞, մեր գործընկերներին, մենք ասում ենք շատ ներողություն, որևէ մեկը չեղարկել է կյանքի իրավունքը Արցախում, որևէ մեկը չեղարկել է երեխայի իրավունքը երջանիկ ապրելու, խաղաղ երկնքի տակ ապրելու, որևէ մեկը չեղարկել է կնոջ իրավունքը դաստիարակելու իր երեխային խաղաղ պայմաններում, կամ որևէ մեկը չեղարկել է տարեց մարդու թոշակառուի իրավունքը ունենալու արժանապատիվ կյանք։ Եվ մեր ամենակարևոր հարցերից է, որ այցելեն Արցախ։ Ես ձեզ ուզում եմ այդ պատմությունը պատմեմ, մեկ անգամ ունեցել եմ առիթ ասելու, որտեվ դա կարևոր հարց է նախանշում։ 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարը ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդին դիմեց և ասեց Իլուր Աշխարի, որ ցավոք սրտի, ես մենք լսել ենք, որ Լեռնային Ղարաբաղում կան մարդու իրավունքների խախտումներ, բայց ցավոք սրտի, քանի որ չեն կարողանում այցելել, մուտք չունենք Լեռնային Ղարաբաղ, չեն կարող արձանագրել, հաստատել այդ խախտումները։ Այդ ժամանակ մարդու իրավունքների պաշտպանը Արցախի, այդ ժամանակվա գործող մարդու իրավունքների պաշտպանը նամակ գրեց ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարին։ Եվ ես պարոն Մելիքյանի նամակը վերցեցի և տարա ինքս գնացի Ժնև։ Փոխանցեցի անձամբ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարին։ Ասեցի, խնդրեմ, դուք ասել եք, չեք կարողանում գալ Արցախ և մուտք չունեք։ Հիմա հեսա, գրել ենք և ես որպես մարդու իրավունքների պաշտպան, չկա ոչ մի քաղաքականացում, եկեք գնանք իրար հետ Արցախ, ես ձեզ սիրով կուղեկցեմ, կգնանք։ Բնականաբար չեկավ, և որևէ մեկը չեկավ, չնայած մեր հորդորներին։ Եվ հիմա պարոն Բեգլյանը, որ աշխատում է հստակ հարցերը փաստավակ աշխատանքների բարձր որակով ներկայացնում է, հստակ հավաստիությամբ աշխատանքների, նպատակը նաև որն է, որ ցույց տանք, որ իրականում այստեղ մեր ժողովրդավարական ինստիտուտները իրականում կայացած են, այլ ոչ թե Ադրբեջանում շատ ներողություն ամեն ինչ արտատպել, ինչ որ մենք անում ենք, այդ թվում մարդու իրավունքների պաշտպանները, զեկույցներից սկսած։ Ինչու համար է կարևորը, որ գան տեղում արձանագրեն, տեսնեն իրենց աչքով, ինչ կարգի խախտումներ կան, ավերածություններ եւ այլն։ Եվ գիտեք, մի բաներ եմ ուզում ասել, այս հարցը ինստիտուցիոնալ է։ Մեր հայրենակիցները ՄԱԿ-ի մարդու իրավունքների գրասենյակի, մյուս մեր գրասենյակների դիմաց միջազգային կառույցների, այո, իրենց բողոքի ձայնը դա հասկանալի է մեր ժողովրդին, բա ասեն մարդիկ են մահանում, սպանվում, ավերածություններ են կատարվում, բա իհարկե պետք է նաեւ իրենք էլ պետք է լիարժեք հասկանալի է, բայց այստեղ կոնկրետ օրինակ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գրասենյակի ղեկավարը եւ այլը, նրանք մեր լավ բարեկամներն են, մեր գործընկերներ, մենք իրենց հետ աշխատում ենք այս հարցը, եւ իրենք մանդատի, այո, հարց ունեն, բայց այս հարցը ինստիտուցիոնալ է եւ պետք է ավելի բարձր մակարդակով այս հարցը լուծվի, որովհետեւ որ մարդու իրավունքները քաղաքական գործոնները չպետք է գերակայեն մարդու իրավունքների նկատմամբ եւ վերջ, որովհետեւ այս մոտեցումը վտանգավոր է, դա վտանգում է մարդու իրավունքների կոնցեպցիան առհասարակ, դա վտանգում է, նվազեցնում է միջազգային կառույցների հեղինակությունը, ռեպուտացիան առհասարակ, ոչ միայն մեր երկրում, այլ առհասարակ խնդիր է, եւ դրա համար եւ թվում է, թե մարդու իրավունքների պաշտպանությունը որոշ կոնկրետ երկրներից է, այսինքն կախված, բայց միջազգային կազմակերպությունները պետք է գործեն։ Ամեն դեպքում մենք մեր գործընկերների հետ այստեղ նույնպես շատ աշխատում ենք, նրանց նույնպես բազմաթիվ հաղորդագրություններ եւ այլն, բայց մենք նաեւ աշխատում ենք վերադաս մարմինների հետ, որպեսզի մենք կարողանանք այս համատեղ ճնշումներով, ճնշում ոչ վատի իմաստով, ճնշում իրավաչափ նպատակի համար ճնշումներով, եւ այստեղ ուզում կարևորել խորհրդանի դերը, լրագրողների դերը, հատկապես որ այս ընթացքում այսքան մեզ աջակցում են տարբեր հարցերը, որ կարողանանք հասնել մեր նպատակին։ Շնորհակալություն։ Արձագանքում եք Տիկինս։ Այո, շատ կարճ, երկու հարցի կապակցությամբ։ Առաջինը ինձ համար տարօրինակ է, պարոն Թաթոյան, որ կրճատումներ են եղել, որի մասին դուք նշեցիք, որովհետև այսօր առավոտյան հենց այդ կրճատումների մասին ես հարց եմ ուղղել պարոն Ջանջուղազյանին, վարչական ծախսերի հետ կապված, և պարոն Ջանջուղազյանը չհամաձայնվեց ինձ հետ ասելով, որ
վարչական ծախսերի կրճատումը ճիշտ չի համարում վերականգնման միջավայրի համար եւ հիմա ստացվում է որ այդ կրճատումները ամբողջ պետական համակարգում վերաբերել էին միայն մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակին ինչը ես կարծում եմ ճիշտ եւ արդարացի չէ հատկապես հաշվի առնելով այն աշխատանքը որը դուք կատարում եք այս օրերին եւ երկրորդը Ձեր մեկնաբանությունը առայն որ եղել է հրավեր դեռևս 2016-ին միջազգային կառույցներից ես գիտեմ նաև որ եղել են ներկա իրավիճակում հրավերներ միջազգային կառույցներին այցելել Արցախ բայց նրանք անդադարում են անում իրենց մանդատին ասելով որ իրենց մանդատը թույլ չի տալիս առաքելություն իրականացնել բայց ես կարծում եմ նաև ձեր խոսքից ելնելով հասկանում ենք որ դրանք ընդհանրապես արդարացումներ են եւ կամքի հարց է գալ Արցախ եւ տեղում ծանոթանալ իրավիճակին Ես դիկին Սամսոնյան արձագանքեմ խոսքը իրականում վերաբերում է աշխատակազմի բնականոն գործունեությունն ապահովելու համար անհրաժեշտ սարքավորումների եւ գույքի գծով ծախսերին, որը մեր ընթացիկ ծախսերով դա կազմում է 3 միլիոն 895 դրամ։ Մենք այս հարցը կքննարկենք պարոն Ջանջուղազյանի հետ, ես հույս ունեմ, որ սա մենք հնարավորություն կունենանք ուղղելու դա, որովհետեւ առանց այս փոքր է կարողա, բայց մեզ համար շատ կարևոր է տարվա մասին է խոսքը, որովհետեւ մենք կարողանանք այս սա նույնպես ունենանք։ Ես մյուս մեր գործընկերների հետ կապված որևէ բան չեմ կարող ասել, ընդհանրապես մեր համար եմ ասում, մեր աշխատակազմի, ինչ վերաբերվում է միջազգային կառույցներին, մենք դեռ պատասխան Արցախի մարդու իրավունքների պաշտպանի հետ համատեղ նամակ էին գրել, չենք ստացել, որտեղ մի քանի օր է ըստեյության անցել, այդպես ըստ նամակի ընթացքի ամեն դեպքում կերևա։ Միայն սա չէ, մենք նաև այլ մարմինների հետ ենք աշխատում, միջազգային կառույցների խնդիրներ արձանագրում ենք, ներկայացնում ենք եւ այլն։ Շնորհակալություն։ Տիկին Թովմասյան, հարցի իրավունքը ձերն է։ Շնորհակալություն։ Պարոն Թաթան, ես էլ մի քանի հարցեր ունեմ ձեզ։ Նախագծի մասով 2021 թվականի նախագծով մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների պաշտպանության ծառայությունների տրամադրում միջոցառման շրջանակներում արդյունքի չափորոշիչներ միջոցառման վրա կատարվող ծախսեր հարաբերակցության առումով 2020 թվականի համեմատ 21 թվականի նկատելի է արդյունքի տարբեր չափորոշիչների քանակական տվյալների ընդհանուր աճի միտում։ Միջդեռ միջոցառման վրա կատարվող ծախսերի աճը զգալիորեն զիջում է 2019 թվականի համեմատած 20 թվականի համապատասխան ցուցանիշներին։ Խնդրում եմ պատասխանեք այս հարցին, որ 21 թվականի համար արդյունքների չափորոշիչներն ավելի բարձր սանդղակ են սահմանում, ինչը ենթադրում է նաև պաշտպանի աշխատակազմի ավելի մեծ աշխատանք, նաև ծախսերի ավելացում, եւ ինչ գործոններ են ազդել, որ հիմա փաստորեն մենք նվազում ունենք ֆինանսավորման մասով, արդյոք պատերազմով է պայմանավորված թե այլ գործոններ են։ Եվ հաշվի առնելով այն համեմատաբար ավելի բարձր սանդղակը, որը դրել են 21 թվականի համար, արդյոք ծախսերի այդ փոքր մասշտաբով ավելացումը մեզ թույլ տալու է իսկապես լիարժեք կատարել այն աշխատանքները, պաշտպանի աշխատակազմի կողմից մատուցված ծառայությունները, որոնք դրել եք ձեր առջև։ Եվ մի հարց էլ ուզում էի տալ 2016-ի ապրիլյան իրադարձությունները դուք հիշատակեցիք մարդկության մարդկանց նկատմամբ դաժան վերաբերմունքի։ Բոլորս գիտենք, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանում մենք հաջողության չհասանք, որովհետև կարծեք թե արձանագրվեց, որ մենք այնքան էլ լավ չենք հավաքագրել փաստերը կամ ինչ-որ փաստերի հավաքագրման հետ կապված համենայն դեպս ապացուցողական բազայի մասով խնդիրներ ունեցանք։ Ես կուզենայի հասկանալ, կարող է հետո պարզվի, որ հիմա էլ ունենք և ինչ լրացուցիչ գործիքներ կամ փաստեր են անհրաժեշտ, որպեսզի մենք չպարտվենք երբեք, որտեղ դուք ասացիք, որ համագործակցում եք նաև ՄԵԴ-ի հայաստանյան ներկայացուցչության հետ։ Եվ քանի որ մենք պատերազմի, այսպես ասեմ, երկու ճակատով ենք պատերազմում, հիմա կուզենայի նաև կովիդի մասով հարցնել։ Հիմա փաստորեն այնպիսի իրավիճակ ունենք, որ շատ մարդիկ չեն կարողանում իրենց առողջության իրավունքը պաշտպանել, հոսպիտալացվում են բացառապես առողջապահության նախարարության հատուկ թույլտվության պայմաններում, հիվանդանոցները մինչև չեն ստանում առողջապահության նախարարության գրությունը, մարդուն չեն հոսպիտալացնում, շատ մարդիկ տնային պայմաններում կամ բուժվում են կամ ցավոք սրտի վատ վախճան է լինում գործընթացը, ու այնուամենայնիվ դուք ինչ արձանագրում ունեք այս առումով մարդու իրավունքների պաշտպանության և խախտումների դաշտում, և արդյոք հնարավոր է այս հարցով որևէ բան վերականգնել։ Շնորհակալ եմ։ Ամեցեք, պարոն Թաթուլ։ Ուրեմն, COVID-ի հետ կապված մենք, դուք ճիշտ եք ասում, որ COVID-ի հարցերը արդիական են այս պատերազմի
Ցավոք սրտի այս պատերազմի պատճառով կարծեք թե երկրորդական նշանակություն են ձեռք բերել, ինչ ավելի վատ է, որովհետև մենք պետք է գիտակցենք, պետք է նկատի ունենանք, որ COVID-ի տարածման հետ կապված խնդիրների ժամանակ լրացուցիչ ծանրաբեռնում ենք, բացի այն, որ ինքներս մեր առողջությունն ենք վտանգում, կյանքը եւ այլն, մենք ծանրաբեռնում ենք մեր բժիշկներին, ծանրաբեռնում ենք մեր բժիշկին, ով կարող էր դրա փոխարեն օգնել մեր զինվորին։ Եվ կարծում եմ մենք անհրաժեշտ է, կարևոր է շատ, որպեսզի պահպանենք, ես նորից այս առիթը օգտագործելով ուզում եմ դիմել մեր հայրենակիցներին, որպեսզի խստորեն պահպանվեն կանոնները այդ վարակի կանխարգելման։ Դրանից բացի, ինչ վերաբերում է ձեր ասած այդ հիվանդանոցների հետ կապված խնդրին, կա իրականում այդ հարցերը մեզ մոտ կան, ես այսպես Տիկին Թոմասյան, մենք լրացուցիչ, հավանաբար ձեր հարցը այնպիսին է, որ մի քանի լրացուցիչ ուսումնասիրություն կպահանջվի, որպեսզի կոնկրետ իրավիճակով առանձին, եթե դեմ չեք, առանձին այդ մասով կտրամադրեմ, պարզապես հիմա ասեմ, որ մենք, այո, տարբեր բողոքներ ունենում ենք կապված բուժ ծառայությունների հետ, վարչարարության հետ եւ այլն, եւ արագարձականքման շրջանակներում եւ գրավոր բողոքներով։ Եվ մանրամասները ավելի, եթե թույլ կտաք, ձեզ ավելի կներկայացնեմ, քանի որ սկսեցի հետ այսպես գալ նաեւ մյուս հարցը եվրոպական դատարանին էր վերաբերում։ Եվրոպական դատարանի հետ կապված դուք ասացիք 2016 թվականի այդ գործերի հետ կապված, ես չեմ կարող ոչինչ ասել, որովհետև ինքս ներգրաված չեմ այդ գործերին եւ չեմ էլ եղել ոչ մասնակից որպես, ոչ էլ որպես բողոք ներկայացնող առավելևս։ Այս գործերի հետ կապված ապացուցողական բազային դարձյալ որևէ բան չեմ կարող ասել, որովհետև ոչ ես ներկայացնում եմ բողոք եվրոպական դատարան, ոչ փաստաբան ենք որպես հանդես գալի, ոչ ներկայացուցիչ, ոչ էլ իհարկե պետության անունից ենք հանդես գալիս եվրոպական դատարանում, հետևաբար դարձյալ հարցը վերաբերելի չէ ինձ։ Ներեցեք, մյուս հարցը ո՞րն էր։ Հա, կրճատումները, շնորհակալ եմ հարցի համար եւ ուշադրության ներքո պահելու համար, դե իհարկե չէ, ոչ, բավարար չեն ֆինանսական միջոցները, միշտ էլ բավարար չեն, որտեղ աշխատանքը շատ է, բայց պատճառը դե բնականաբար այս, ես կարծում եմ, պատերազմական իրավիճակով պայմանավորված, կովիդով պայմանավորված, ինչը մենք իհարկե ես լիարժեք հասկանում եմ եւ որևէ այդտեղ խնդիր չկա, խոսքը մեր երկրին է վերաբերում, մեր բյուջեին է վերաբերում, այդտեղ երկրորդ կարծիք լինել չի կարող, պարզապես խոսքը վերաբերում է նվազագույն գումարային հնարավորություններին։ Դե օրինակ մենք, եթե կոնկրետ ավելի հրապարակենք, մենք ենթադրենք 15 հաստիկ էինք խնդրել, որը ամբողջությամբ մերժվել է, բայց դե ասենք մենք այստեղ ըմբռնում ենք, բան չենք անում, այդ հարցը հետագայում էլ նորից չբարձացեցինք, բայց փոխարենը օրինակ այդ 3,800,000 դրամը մոտավորապես դա մեր համար կենսական նշանակություն ունի եւ կարեւոր է, որպեսզի դա անպայման մեր բյուջեին լինի, հակառակ դեպքում մենք ստիպված ենք լինելու ամեն անգամ առանձին կառավարության որոշումով գումար խնդրել կոնկրետ հարցերի հետ կապված։ Սա է, եւ իհարկե մարդու իրավունքների պաշտպանի տարեկան բյուջեն առհասարակ հնարավոր չէ կրճատել ընդհանուր գումարը, որտեվ մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքը սահմանադրական, երաշխիքներ են նախատեսում, եւ սա է մեր անկախության գրավականներից, բայց մենք ունենք այդ բյուջեի ներսում արդեն տարբեր տողերով նվազեցումներ, ավելացումներ, այ մի քանի տող կա, որը ես նշեցի, մեր համար կենսական նշանակություն ունի, եւ ես դա հենց մեր աշխատանքի բնականոն գործունեությունն ապահովելու համար է։ Իհարկե առաջիկայում հնարավոր է օրինակ տարբեր գործառույթներ վերապահվեն, եթե օրինակ այս Տիկին Սամսոյանը, որ հարցրել, այդ նախաձեռնությունը հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի հետ կապված, դա հաստատ մեզ համար լրացուցիչ գումար է անհրաժեշտ լինելու եւ այլն։ Իսկ այն հաստիկները, որ ես նշեցի, դա մեզ այն հարցերը, որ ես նշեցի, մենք նախատեսում ենք հաստիկները, որ նշեցի, մենք նախատեսում ենք ամրապնդել մի քանի ուղղություններով, օրինակ միջազգային մարմինների հետ աշխատանքը, իրավավերլուծական աշխատանքը առանձին բողոքներով, այսպես բաշխել աշխատակազմով, բայց պետք է նորից էլի վիճակով էլի նորից պայմանավորված, դե մենք նույն սկզբունքով կաշխատենք, այսպես, շնորհակալություն։
Արձագանքում եք դուք ինքը։ Շնորհակալություն, հա, կարճ արձագանք, պան Թաթյան, ուղղակի որ դուք ասեցիք համագործակցում եք Մարտիրյանքների Եվրոպական դատանի Հայաստանի ներկայացուցչության հետ։ Հարցը բխում էր այդ տրամաբանությունից եւ ուզում եմ այդ մտահոգությունս փարատել, հաշվի առնելով որ ունենք շատ վատ նախադեպ։ Գիտեք ոնց ենք համագործակցում։ Հա, Տիկին Թոմասը, գիտեք ոնց ենք համագործակցում։ Ասենք հարցմամբ նյութեր ենք տրամադրում, բազա ենք ստեղծում ապացուցողական, որ հետո մեր ներկայացուցիչ Եվրոպական դատանը օգտագործի դա Եվրոպական դատանում։ Տարբեր նպատակների համար, այսինքն բայց թե հետո գործընթացը ինչպես է գնում, ճիշտ է երևի մեր գործընկերներին ուղերնա իրենք են զբաղվում դրանով։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, հաջորդ հարցը իրավունք ձերն է։ Շնորհակալություն, ես թերևս ձեր նպատակն եմ հարցից, բայց փորձեմ պարզաբանեմ, որպեսզի ինչպես հանձնաժողովի անդամները, այնպես էլ մեզ լսողները պարզ լինի, թե ինչի մասին է խոսքը։ Ինչպես երեք Պանթունյանը այս հարցի ժամանակ պարոն Բաղրամյանին նշեց, այնպես էլ այսօր Տիկին Սամսոնյանը նշեց, փորձեմ ներկայացնեմ խնդիրը որն է։ Բյուջետային ծրագրերի քննարկման ժամանակ ես ներկայացրեցի առաջարկ եւ ոչ միայն ներկայացրեցի, հետագայում նաեւ հետամուտ եղա, որպեսզի այն գումարները, որը որ բյուջեյով ըստեյության ՀՑԿՀ-ի կողմից տրամադրվում է, այսպես ասած, մոնիտորինգային գործընթացներով, բայց դրա արդյունքը մենք որպես բյուջետային հսկողության տեսանկյունից որևէ բանով չի ավարտվում եւ մենք ուզում ենք որպես ազգային ժողովի դերակատարության բարձրացման տեսանկյունից նաեւ որպեսզի ՀՑԿՀ-ն օրինակ չսահմանափակվի միայն հաշվետվությունների ներկայացումը, այլ նաեւ լինի հավելյալ ֆիլտրեր, որոնք որ իրականացման հսկողություն ինստիտուցիոնալ կարողությունների առումով այս հարցը քննարկվել է, ինչպես պարոն Բաղրամյանի հետ, ինչպես է ոլորտը կարգավորող մարմինների հետ, այնպես էլ պարոն Թաթյանի հետ, բայց ինքը հարցը ենթադրում է նաև օրենսդրության, այսինքն հավելյալ բեռի ավելացում չի նախատեսվում, որտեղ այդ գումարը կա, ուղղակի միջ բյուջետային վերաբաշխումներ է, բայց դա նաև օրենսդրությունով այս պահի դրությամբ ամրակրծված է։ Մենք հանդիպեցինք, ես ինչպես պարոն Բաղրամյանը, այնպես էլ ձեր հետ, այնպես էլ հետո ֆոլոուափ արել ենք, բայց ցավոք եղավ պատերազմը, եւ քանի որ ներկայումս օրենսդրական առաջարկություններով ես ինքս անձամբ ձեռնպահ եմ մնում որևէ առաջարկ ներկայացնել, քանի դեռ մենք ունենք պատերազմական իրավիճակ եւ հասկանալու ձեր ծանրաբեռնվածությունը, մենք այդ գործընթացը ըստ պայն սարսրել ենք, բայց գաղափարը ընդունվել է բոլոր կողմերի համար, սպասում ենք հարմար պահի, որպեսզի այդ կանոնակարգող օրենսդրական փաթեթը ներկայացնենք ազգային ժողովի դատին եւ այս գաղափարը հնարավորինս արագ կյանքի կոչենք։ Շնորհակալություն, ուղղակի սա, քանի որ Տիկին Սամսոնյանը հարցրեց, որպեսզի ավելի հավելյալ տեղեկատվություն։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Մանուկյան, արձագանքելու անհրաժեշտություն չկա կարծես թե, կա պարոն Թաթյան։ Շատ լավ, պարոն Ալեքսանդրյան, դուք հարց ունեք։ Շնորհակալություն, պարոն Թաթյան։ Մինչ ադրբեջանական այս լայնածավալ ագրեսիան Ադրբեջանում էր գտնվում Հայաստանի Հանրապետության թիվ 5 քաղաքացի, 5 հոգի, արդյոք ունեք տեղեկատվություն այդ մարդկանց հետ կապված, նրանց առողջական վիճակի, հոգեբանական վիճակի, ընդհանուր այս պատերազմը նրանց վրա ինչ-որ ազդեցություն թողել է, թե ոչ? Շնորհակալություն։ Իրականում 5-ը չեն, շատ են ավելի։ Հա, մինչ է, հա, հասկացա, ներողություն, այդ ներքին խնձորը ես եւ այլն, մյուս այդ տարը, հա, դե գիտեք, որ ի սկզբանե յուրաքանչյուր հարցով մենք Կարմիր Խաչի հետ ենք աշխատում միջազգային այլ կառույցների, ըստ էության այստեղ միակ խնդիրը կամ դժվարությունները նրանում են, որ այո, մենք աշխատում ենք միջազգային կառույցների հետ, բայց Ադրբեջանի իշխանությունները պարզապես այնպես են անում, որ հաճախ լինում են դեպքեր, որ չեն էլ թույլ տալիս, որ միջազգային կառույցների հետ կապված կամ այդ մուտքի հնարավորությունը կամ ուշացումով են ապահովում կամ դժվարություններով են ստեղծում, դժվարություններ են ստեղծում։ Խնդիրը գիտեք որն է, որ մեր գրեթե բոլոր տղաների հետ կապված նրանք ներկայացում են որպես, բոլոր դեպքերում, որ ես գիտեմ ամեն դեպքում, ներկայացում են որպես դիվերսանտներ, զինվորականներ եւ այլն, այնինչ օրինակ ներքին խնձորեսկից մեր հայրենակիցը Կարեն Ղազարյանը, որ Տավուշի մարզից, նրանք օրինակ Կարեն Ղազարյանի գործը հայելային նույնությամբ գրեթե այն նույն գործն է, ինչ Ադրբեջանի այն երկու քաղաքացիները, ովքեր սպանել էին Արցախում մեր երկու հայրենակիցներին, հիմա պատիժ են կրում Շուշի քրեակատարողական հիմնարկում, եւ Ադրբեջանը նրան մեր հայրենակցին տարել, հավասարեցրել է հայլային նույնությամբ այդ գործը այն մյուս գործին, եւ հետագայում քաղաքական նպատակներով շահարկում է, օգտագործում է։
Մենք անընդհատ կապի մեջ ենք եւ ձեզ հետ էլ նույնպես քննարկել ենք այս բոլոր հարցերը։ Դուք հատկապես այս անընդհատ կապի մեջ եք եղել մեզ հետ այդ հարցերով։ Միակ հնարավորությունը ցավոք զրտի այս պահին որ կա, մենք ես որպես մարդու իրավունքների պաշտպան առավելագույն հնարավորությունները գործադրում եմ, որ աջակցելու համար վիճակի հետ կապված, որովհետեւ խնդրում ճիշտ հասկացեք, մարդու իրավունքների պաշտպանը չունի իրավասություն բանակցելու, քաղաքական հարցեր բարձրացնելու եւ այլն եւ այլն, բայց մենք այստեղ մարդու իրավունքների տեսանկյունից ենք։ Ինչպես այս պահին վերջին անգամ իրենց հետ կապված պետք է ամեն դեպքում թարմացնել, որովհետեւ պատերազմական իրավիճակի դեպքում ժամանակ ես միայն խոսել եմ ինչ հարցեր եղել է միայն մեր ռազմագերիների հետ կապված է եղել։ Բայց ձեր հարցը ես իմ մոտ նշեցի, անպայման ես նորից մեր գործընկերների հետ կխոսեմ, մի հատ կհասկանամ եւ կխնդրեմ, որ նորից էլի այս հնարավոր դեպքում իրականացնեն կամ փորձենք հասկանալ վիճակի հետ կապված հարցերը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այլ հարցեր կան, հարգելի գործընկերներ։ Պարոն Թաթույան, ես այսպիսի մի հարց ունեմ, ձեր վերաբերմունքն եմ ուզում ճշտել։ Այլ շատ հաճախ խոսվում ա, չէ, ֆինանսական օմբուդսմենի ինստիտուտի, բիզնես օմբուդսմենի ինստիտուտի ներդրման, ժամանակի երբ որ քննարկվում էր առողջապահության ապահովագրության ներդրման հետ կապված նաև առողջապահության ոլորտում օմբուդսմենի նաև ինստիտուտի ներդրման մասին, սպառողների շահերի պաշտպանությունը առանձին միուղություն է։ Տեսեք, մի կողմից այդ ինստիտուտների ներդրման դեպքում ունենում ենք մասնագիտացված կառույցներ և անհատներ, որոնք մասնագիտացված կարող են արդյունավետ գործունեություն իրականացնել այդ ոլորտում, մյուս կողմից ուղղակի թե անուղղակիորեն նաև սկսում է գործառույթների կրկնություններ ձեր ինստիտուտի հետ կապված, այդ ձեր վերաբերմունքը ընդհանրապես, երբ որ քննարկվում են դրանք և ինչպես եք լուծումներ առհասարակ տեսնում, ձեր վերաբերմունքը։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, իմ վերաբերմունքը այստեղ միանշանակ է։ Հարց առաջին, ես միայն խրախուսում եմ իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպությունների, մարմինների գործունեությունը, աշխատանքը, և դա ունի կարևորագույն նշանակություն մեր երկրի համար, բայց դրա հետ մեկտեղ չի կարող որևէ մարմնի գործառույթ կրկնել մյուսը կամ իրար հակասություններ առաջացնել, առավելևս սահմանադրական մարմնի գործառույթներին է վերաբերում։ Այս բոլոր դեպքերը, որ ասցիք, ֆինանսական հարցերով օմբուդսմեն, առողջապահական, այնտեղ չգիտեմ, բնապահպանական, կրթության հարցերով, երեխաների հարցերով, սոցիալական հարցերով, կենսաթոշակների հարցերով, հաշմանդամություն ունեցողների հարցերով, զինծառայողների հարցերով, միջազգային հարցերով, փախստականների հարցերով, այդ բոլոր հարցերով մենք կարող ենք ստեղծել օմբուդսմաններ։ Բայց բոլոր օրինակ նույն ֆինանսականը դուք բերեցիք այդ օրինակը, ֆինանսական այդ այսպես ասած օմբուդսմանի նախագծերը, որոնք եղել են, մշտապես ուղիղ կրկնել են մարդու իրավունքների պաշտպանի լիազորությունները։ Վերցրել եմ օրենքները, նայել եմ, կրկնություն, copy paste, վերցրել են, այնտեղից պարզապես բերել են ստեղ են տեղադրել։ Մենք այդքան հարց ենք բարձացել։ Ասում եմ, դուք ո՞նց եք մարդու իրավունքների պաշտպանը, որ սահմանադրական ինստիտուտ է, ունի բացառիկ լիազորություններ, ո՞նց եք նախատեսում մի մարմին, որը կարող է կրկնել Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի միջազգային ա կարգավիճակ ունեցող կառույցի գործառույթները։ Դրանից բացի, եթե այդպես գնա, մենք կարող ենք նշանակումա բոլոր հարցերով ստեղծենք այդպիսի կառույցները, ինչ է պատահել։ Դրանից բացի, այստեղ կարևոր է նաև ընդգծել այն, որ սա հակասում է միջազգային պարտավորություններին Հայաստանի, մասնավորապես հատկապես այդ Վենետիկի հանձնաժողովի եզրակացություններից մեկով, Հայաստանի վերաբերյալ եզրակացություններից մեկով, խիստ անցանկալի է համարվել առանձին հարցերով օմբուդսմանների ստեղծումը, և նաև պատճառաբանությունը բերվել է այն, որ եթե ինչ-որ բացառիկ անհրաժեշտություն չկա, ապա դա կարող է նման երկրներում, ինչպես Հայաստանն է, ավելի վատ հետևանքների բերել, նկատի ունեմ ֆինանսական վիճակով, որովհետև որպես կանոն պետությունները ֆինանսական վիճակի վատարացման դեպքում երկրի կտրում են հենց այդ կառույցներից ֆինանսական միջոցները, սա նաև միտումա թուլացնելու գործող մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը։ Շատ կներեք, Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանն է համարադրական ինստիտուտ, ամենաբարձր երաշխիքներով մենք ամենօր ֆինանսների նախարարության հետ կռիվների մեջ ենք գումարների հատկացնելու հետ կապված, այն էլ որ համարադրական մակարդակով ամրագրված գրվածա, որ բանա, ես դրական իմաստով նկատի ունեմ էլի, այսինքն աշխատանքային քննարկումների մեջ ենք, այն էլ որ համանրադրական ինստիտուտա եւ օրենքով համանրադրական օրենքով նախատեսված է բյուջեի կրճատելու անթույլատրելիություն։
Եվ դրանից բացի նաև ուզում եմ նշել, որ պարոն Թունյանի հետ էլ ես շատ քննարկել եմ, տարբեր անընդհատ քննարկում ենք այս հարցերը, որ անհրաժեշտ է, եթե կա լուծում, որը չի կրկնում մեր գործառույթները, սահմանադրական գործառույթները, մենք նրա հետ կապված ի՞նչ խնդիր, օրինակ ֆինանսական համակարգի հաշտարը, շատ նորմալ աշխատում ենք իրար հետ, չգիտեմ, տարբեր համագործակցությունը հստակ ընդանում է։ Ստեղ նաև խնդիրը այն է, որ մարդու համանդրությունը մարդու իրավունքների պաշտպանին Հայաստանի վերապահել է մարդու իրավունքների ազգային հաստատության կարգավիճակ։ Եվ մենք մասնակցում ենք միջազգային կառույցներում որպես լիերավ անդամ, որպես մարդու իրավունքների ազգային հաստատություն։ Այդ ներերեցություն եւ մի բան էլ, եւ մենք ունենք մասնագիտացումներ։ Եվ դրա փոխարեն մենք ինչ ենք ասում մեր գործընկերներին։ Մենք ասում ենք դրա գումարի 1/3-ը գոնե տվեք մեզ, այսինքն ոչ թե այդ հսկայածավալ գումարների հատկացումները։ Մենք հիմա էլ ենք ապահովում, ես կարծում եմ, եղածից մի քանի անգամ ավել եղած ռեսուրսներից արդյունավետություն, բայց մենք պատրաստ ենք լիարժեք լիարժեք ավելի բարձր արդյունավետությամբ եւ նույնիսկ երաշխավորել նույն արդյունավետությունը այդ դրա գումարի շատ ավելի քիչ պայմաններում։ Շնորհակալություն, պարոն Թաթոյան, իրականում ձեր պատասխանը ինձ համար սպասելի էր, բայց հետաքրքիր էր լսել այդուհանդերձ։ Տեսեք, ինչ եմ ուզում ասել այդ մասով։ Իհարկե, մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը սահմանադրական ինստիտուտ է, հետևաբար որևէ մեկը դա չի վիճարկում։ Այդուհանդերձ այն բոլոր երկրները, այդ թվում զարգացած երկրներ, որոնք ունեն նաև այս ինստիտուտները, որոնց մասին խոսեցի, և ունեն նաև հրաշալի մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտ։ Զուգահեռ այդ բոլոր ինստիտուտները հրաշալի գործում են, կայացել են, այո, օրինակը բերեցիք ֆինանսական հաշտարարի, այո, դա կայացած բավականին հաջող կառույց է, և թեև դա օմբուդսմեն չի կոչվում, կամ օմբուդսվումեն, հա, այս դեպքում, այլ հաշտարար է, որովհետև հաշտարությունը այդուհանդերձ մի քիչ տարբերվում է այստեղ, ոչ թե բացարձակ սպառողի շահերի պաշտպանության մասին է խոսքը, այլ հավասարակշռման և հաշտության եզրեր գտնելու, այսինքն կողմերը տվյալ դեպքում ֆինանսական կառույցը և սպառողը կարող են հաշտության գալ, այստեղ միայն ինչ-որ միակողմանի շահերի պաշտպանության մասին չի խոսքը, սակայն մենք ունենք խնդիր իրոք բիզնեսմենների, ներդրողների շահերի պաշտպանության առումով, հատկապես պետության հետ կապված հարաբերություններում և մասնագիտացված կառույցի, այ դուք հետարքիր բան ասեցիք, այդուհանդերձ մարդու իրավունքների պաշտպանը ֆունդամենտալ մարդու իրավունքներով և ազատություններով զբաղվող ինստիտուտ է, ձեր համար առաջնահերթություն է, իսկ այստեղ առանձին նեղ մասնագիտական վեճերը, որոնք կապված են գործարար աշխարհի ներկայացուցիչների և պետական տարբեր մարմինների բյուրոկրատիայի ձգձգման և այլն և այլն, այդուհանդերձ դրանք եզրեր ունեն մարդու իրավունքների ազատության հետ, բայց մասնագիտացված լինելը և մասնագիտանալ այդ ոլորտում շատ կարևոր է, նույնը առողջապահության մասին է, վաղը մյուս օրը, երբ որ քննարկում գնա շատ ավելի լուրջ մակարդակի վրա առողջապահության ապահովագրության նոր համակարգերի, այդ հարցը նորից սրվելու է, արդյոք մենք պետք է ունենանք այդ առողջապահության ոլորտում օմբուդսմենի ինստիտուտ, թե ոչ, այսինքն ես ճիշտ հասկացա, որ դուք ավելի շատ հակված եք նրան, որպեսզի համապատասխան կարողություններ և հնարավորություններ ընձեռնվի ձեր ղեկավարած ինստիտուտին, որպեսզի այդ ամենը իրականացվի ձեր ինստիտուտի կողմից, թե այդուհանդերձ կողմ եք, որպեսզի մենք ջանքեր թափենք այս ինստիտուտների կայացման համար, պայմանով, որպեսզի դրանք չկրկնեն մարդու իրավունքների պաշտպանի գործառույթները։ Պարոն Խաչատրյան, ես չեմ պատկերացնում, ինչպես կարող է այդ մարմինները ստեղծել, ես էլ խրախուս եմ պայմանով, որ չկրկնեն մարդու իրավունքների պաշտպանի լիազորությունները, դա պարզապես անհնար է։ Մեկ, երկրորդը, ես որպես միջազգային ոլորտում, որպես օմբուդսման, հատուկ բաժին էլ մենք ունենք գործարարության ոլորտում մարդու իրավունքների պաշտպանության, ցույց տվեք մի դեպք, որ գործարարի մենք չենք արձանգանքել պրոֆեսիոնալ աջակցություն ցույց տվել։ Մենք նույնիսկ մշակում ենք օրենսդրական փոքր բաժինը, օրենսդրական նախագծեր, պարոն Խաչատրյան, նորից եմ ստիպված կրկնել, ուղարկել ենք բոլորը գրեթե ձեր հանձնաժողով, ոչ մի պատասխան չենք ստացել։ Մենք նպաստում ենք, չէ՞ բա, դուք կարող եք մի դեպք գոնե ասել, որ դուք ինձ պատասխանել եք, կներեք էլի, հազար ներողություն եմ խնդրում, պարզապես դուք ասում եք լուրջ քննարկումների ժամ, եթե լինեն, այլ օմբուդսմեններ կստեղծվեն։ Ես երաշխավորում եմ, իմ պրոֆեսիոնալ աշխատանքը խնդրում եմ, բացարձակ երաշխավորում եմ, որ մենք աշխատում ենք ամենաբարձր պրոֆեսիոնալիզմով, ասում եք առողջապահության ոլորտ, մենք ունենք բժիշկներ, բժշկական համալսարանի դասախոսներ, մենք ունենք հոգեբաններ, հոգեբուժներ, հոգեբան, հոգեբուժների հետ համագործակցում, և հոգեբուժել ունենք, հա, ներողություն, ովքեր գիտնականներ են,
Հայաստանի ամենալավագույն մասնագետների հետ ենք աշխատում։ Դուք մի հատ վերցեք մեր զեկույցները նայեք, պարոն Խաչատրյան, շատ կներեք, այդ ո՞նց է հնարավոր այդպեսի բան ասել։ Բարձր մակարդակի որակ, գիշերցերեք աշխատանքը։ Եթե մեր զեկույցները վերցեք որևէ առողջապահական հատկապես մակարդակում, խնդիր գտնեք, ասեք ես պատրաստ եմ հրապարակային ներողություն խնդրել։ Ես վստահ եմ իմ ամեն բառի համար, իմ առողջապահության ոլորտի, իմ ամեն զեկույցի համար, հոգեբուժները, հոգեբուժական, ես ինքս Եվրոպական կոմիտեում, Եվրոպայի խորհրդի խոշտանգումների կանխարգելման Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչն եմ արդեն երկրորդ մանդատն է։ Ես Եվրոպայի խորհրդի միջազգային փորձագետեմ խոշտանգումների կանխարգելման հարցերով փակ հաստատություններում, այդ թվում առողջապահության ոլորտի հաստատություններում։ Խնդրում եմ ասեք, որևէ ոլորտ, որը լուրջ քննարկման եղել է լուրջ մոտեցման հարց և մենք անլուրջ ենք մեզ պահել։ Մյուսը, երբ ասում եմ, պարոն Խաչատրյան, որ ֆինանսական համակարգի հաշտարարի հետ լավ աշխատում ենք և չենք կրկնում, ես չնկատի չունեմ, մենք ավելի ցածր ենք որակով, մեր գործընկերները ավելի բարձր են։ Ես որևէ մեկի երբեք մյուսի հաշվին չեմ կայանում և չեմ վիրավորում։ Ես ուզում եմ ասել, երևի դա չասեցին բառերի մեջ, որ նա բանկային ոլորտ է ծածկում, իսկ մենք բանկային ոլորտի հետ կապ չունենք։ Այսինքն ոչ թե հորիզոնալ, այդ հորիզոնտալ մակարդակի, այլ վերտիկալի, այլ հակառակը, իրար զուգահեռ մակարդակ է։ Այսինքն մենք այն մարդիկ բանկերի հետ են աշխատում մասնավոր, մենք բանկերի հետ չենք աշխատում։ Բայց մեր գործառույթների մեջ է մտնում, պարոն Խաչատրյան, նաև հաշտարարությունը։ Հաշտարարությունը մարդու իրավունքների պաշտպանի կարևոր գործառույթներից է։ Հաշտարար, բայց այդքան որ մենք աշխատում ենք, բողոքներ են քննարկում, բայց հաշտեսնում ենք, չէ՞ նաև մարդկանց։ Տարբեր հարցերով։ Ես ուզում եմ ասել, որ առողջապահության ոլորտը դուք նշեցիք, մենք մեր գործընկերների հետ բարձր որակի համագործակցություն ենք ապահովում։ Եվ ես էլ եմ ասում, ես վստահ եմ իմ ցանկացած ասացի համար։ Մենք գիտեք ինչ, պարոն Խաչատրյան, այդ ֆինանսական միջոցները թողուվեն հոգեբուժաներուն պայմանները բարելավեն։ Մենք ամեն ինչը ծածկում ենք, թողուվեն հոգեբուժաներուն, մարդիկ մոռացվում են տարիներով հոգեբուժաներուն, մենք հոգեբուժ չունենք Հայաստանում։ 2-3 ընդամենը հոգեբուժ, Սյունիքի մարզում ունենք 2 հոգեբուժ, որոնցից մեկը թոշակի արդեն անցած, մի հոգի էլ չի հասցնում։ Մենք տես բաների վրա պետքա գումարները ուղենք և անընդհատ այդ մոնիտորինգային մարմինները ստեղծել։ Մենք օրինակ ֆինանսական գիշերցերեք մեր 24 ժամ մեր թեժգիծը, ես այնպես եմ արել, միաժամանակ ընդունում է 4 գիծ, գիշերցերեք 24 ժամ աշխատում է, զանգերը ձայնագրվում են։ Մեր աշխատակազմում գիտեն, այնքան պատասխանատու են, գիտեն, աստված չանի, մեկը հանգարց, մի հատ մեկի հետ վատ խոսա, ես ամբողջը հետո դնում ինքս լսում եմ։ Լուրջ միջոցներ կառաջանան, ես գիշերցերեք ինքս զբաղվում եմ բոլոր հարցերով։ Եվ ելի եմ ասում, որ թող մի հատ գործարար ասի, մեզ զանգելա, մենք ոչ բան չենք արել։ Մենք ՊԵԿ-ի հետ շատ լավ աշխատում ենք, պետական եկամուտների կոմիտեի ղեկավարի հետ, ես ամեն օր գիշերցերեք սկսած մաքսազերծումներից մինչև վերջ, ես այնպիսի ինստիտուտներ եմ նախատեսել, օրենսդրական ակտեր եմ ուղարկել, պարոն Խաչատրյան, օրինակ նախատեսել ենք հատուկ ինստիտուտ մենաշնորների դեմ պայքարում կազմակերպությունների գործը ավելի թեթևացնելու, որ պետությունը չչարաշահի։ Ավելացված արժեքի հարկի հետ կապված նախատեսել ենք ազատել Անտարեսի առաջարկության հիման վրա նաև գրքերը, գրականությունը եւ այլն։ Հազարը մի ուրիշ առաջարկներ ենք արել, բայց ոչ մեկից պատասխան չունենք եւ չի ընդունվել ազգային ժողովի կողմից։ Կներեք, ուղղակի դա մեր աշխատանքը շափից շատ լուրջ է, մենք միջազգային բարձր հեղինակություն ունենք։ Ես մարդու իրավունքների ազգային հաստատությունների համաշխարային կազմակերպության խորհրդի անդամ եմ, և մենք մեր կառույցի ներկայացուցիչները, բյուրոների անդամներ են տարբեր տեղեր, փոխնախագահներ են, նախագահներ են տարբեր տեղեր, և ես երաշխավորում եմ իմ ցանկացած բառ ու խոսք, և այսօր այդ դժվար աշխատանքը, որ տանում ենք, նաև այն մեծ կապիտալն է, որ մենք կուտակել ենք որպես մարդու իրավունքների պաշտպան այս մեր ողջ աշխատանքի ընթացքում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թաթյան։ Ես հրաշալի գիտեմ, որ դուք ձեր աշխատանքի մեջ մեծ ճանկեր եք ներդնում, և դրանով է պայմանավորված նաև ձեր էմոցիոնալ արձագանքը այդ ամենին։ Տեսեք, որևէ մեկը նույնիսկ միտում չի ունեցել որևէ ձևով թերագնահատել այդ աշխատանքը, ջանքերը և այլն։ Ես գիտեմ, որ աշխատակազմը բավականին լուրջ ջանքերաթափում, ծիտանական աշխատանք այսօր կատարում, նորից եմ ուզում կրկնել, որևէ մեկը դա չի թերարժևորում, թերագնահատում և այլն։ Ընդհանրապես իմ հարցը ի՞նչն է։ Առաջինը ձեր վերաբերմունքը, երկրորդը շատ կարևոր բան, դուք ասեցիք նամակները գրել ինձ, ում Թունյանին, հա, դե դա ֆինանսավարկային կներեք, այդ նույնը հարցը բարձացեց պարոն Թունյանը մայիսին իմ հայտնի ելույթի ժամանակ եզրափակիչ, ես իմ հետ բերել էի նամակներ, ցույց տվեցի, ասեցի խնդրեմ, այսքան նամակ եմ գրել, ոչ մի օրենսդրական նախագծի վերաբերյալ պատասխան չկա, նույն վիճակը կարող եմ այսօր ասել։ Արձանագրենք, որ ինձ նամակ չեք ուղել, եւ ֆինանսավարական ղեկավարին եմ գրել,
Սա ֆինանսավարական եւ բյուջետային հարցերի հանձնաժողովն է։ Դե ազգային ժողովն է, ի՞նչ տարբերություն։ Դե կներեք, դուք ասում եք ձեզ նամակներ եմ ուղղել ու դուք թողել եք անպատասխան։ Մենք արձանագրենք, որ առաջինը ես կուղարկեմ առաջ։ Որևէ նամակ չեմ ստացել, հետեւաբար որևէ արձագանք չի եղել։ Դուք ասում եք, ես առաջին անգամ լսում եմ, պարոն Տաթյան, առաջինը արձանագրենք դա։ Ես անկեղծ չեմ հիշում, չի տպավորվել այդ պահ, բայց հարցը դրա մեջ չի։ Եվ մյուսը կարևոր, պարոն Տաթյան, տեսեք, ուրեմն մյուս հարցը դա այն է, որ ես հարցը բարձրացնում եմ, ասում եմ, այս բոլոր ինստիտուտները զարգացած երկրներում առկա են եւ հրաշալի գոյատևում են եւ աշխատում են զուգահեռ մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի հետ։ Ես հիմա ոչ թե պնդում եմ անում, որ դրանք արվի կամ չարվի, ժամանակը կգա քննարկենք եւ եւս մեկ անգամ կխոսենք։ Կնայենք լավագույն աշխարհի փորձը, կտեսնենք ինչպես արվել, որ այդ ինստիտուտները կայացել են եւ որևէ խնդիրներ չի առաջացել կամ շահերի բախում չի առաջացել մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի հետ։ Այդուհանդերձ կարծում եմ, որ բոլորի նպատակը մեկն է, առավելագույնս այս բոլոր ոլորտներում սպառողի եւ մարդու իրավունքների ամբողջական պաշտպանվածության ապահովումը։ Հարգելի գործընկերներ, մի կարճ արձագանքեմ, չերկարացնելով, ամեն դեպքում չչարաշահելով, պարոն Խաչատրյան, այլ երկրների օրինակ եք բերում, լավ եք անում, բայց այլ երկրներում այսքան շատ պրոբլեմներ ես էլ եմ ասում, այդ ֆինանսական միջոցները թողուվեն, մի հատ մեր զեկույցներում առաջ քաշված հարցերի կեսը մի հատ լուծենք։ Ելի եմ ասում, բժշկական հաստատությունները, բիզնես կառույցները, մենք նախատեսել ենք այդ նոր ինստիտուտների հիմնում եւ այլն, այդ ամբողջը նախատեսած է։ Այդ գումարները ուղենք այնտեղ, քրեակատարողական ծառայողների աշխատավարձը բարձրացնենք, ոստիկաններինը բարձրացնենք, որ մարդիկ պահանջները արագ դնենք, շատ դնենք, պայմանները բարելավենք, որ մարդիկ քրեակատարողական հիմնարկներում երկրորդ բաժի չարժանան, ոստիկանության բաժիներում, հոգեբուժարաններում, որ մարդիկ երկար ժամանակ հարկադիր բուժման տեղը, կամավոր բուժման տեղը հոժարակամ չբռնեն հարկադիր բուժում իրականացնել եւ այլն եւ այլն։ Այսինքն ես ինստիտուցիոնալ որևէ անձնական հարց չեմ բարձրացնում, ես չունեմ այդ բանը, սկզբունքը, բայց ես կարծում եմ զարգացած երկրների հետ համատել այդքան էլ ճիշտ չէ։ Դուք միայն նայեք այլ երկրները, այլ երկրներում մեր զարգացվածությունն ունեցող, եւ նորից եմ ասում, եթե լինի, մենք միայն խրախուսում ենք, նույն ֆինանսական հաշտարարի մեր գործընկերները, իրենք բանկային ոլորտով լավ աշխատում են, իրար դիումներ են փոխանցում եւ այլն, բայց քանի դեռ կան այս կարգավորումները, այս պահանջները, մեխանիզմները եւ մեր այս աշխատանքի ծավալը, ես կարծում եմ այստեղ պետք է քննարկել իրենց այդ մարմինների այդ ներդրման հարցը, իմ ասած, հիմնավորումներով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այլ հարցեր ունենք, հարգելի գործընկերներ։ Քննարկումը ավարտվեց, պարոն Թաթույան, շնորհակալություն հայտնելով եւս մեկ անգամ, ուզում եմ շատ կարևորել ձեր այսօրվա աշխատանքը եւ ձեզ հաջողություններ մաղթել։ Նիստն ավարտված է, հարգելի գործընկերներ։